Nikol Pashinyan-ը բացահայտում է, թե ինչպես է սկսվել փարուխի ուղղությամբ Ադրբեջանի ներխուժումը։ Թշնամու հետ պայմանավորվել էր փարուխ հրամորդ հատվածում մի քանի դիրքերից զորքերը հայելային հետ քաշելու մասին։ Պայմանավորվածությունը պիտի երաշխավորեին խաղաղապահները։ Հայկական մի քանի դիրքեր ետ են քաշվել, Ռուսաստանի խաղաղապահները տեղակայվել են նշված հատվածում, սակայն նրանց աչքի առաջ ադրբեջանցիները ներխուժել են խաղաղապահների պատասխանատվության գոտի։ Հայելային հետքաշման առաջարկի հեղինակը Նիկոլ Փաշինյանն է։ Նա չի անդրադառնում հարցին, թե ինչու է թշնամին համաձայնել հենց այդ ռազմավարական հատվածում գնալ զորքի հայելային հետքաշման, որն արդյունքում վերածել է ներխուժման։ Հիմա Փաշինյանն ակնկալում է, որ թշնամուն դուրս կբերեն խաղաղապահները, և ուղիղ տեքստով հայտնում է. Փարուխում սկսված նույնի շարունակվելու միտում Ալիևը պատրաստում է պատերազմ Արցախի և Հայաստանի դեմ լայնամասշտաբ հարցակում։ Նա նախ դիվանագիտական և կամ հանրային հարթակ է նետում թեզեր, առաջարկություններ կամ մեկնաբանություններ, ապա Հայաստանին մեղադրում է թեզերին, առաջարկություններին կամ մեկնաբանություններին չարձագանքելու կամ ապակառուցողական կերպով արձագանքելու կամ դրանք մերժելու մեջ, ապա Հայաստանին վերագրում է ինչ-որ խոստումներ, բանահյուսում, ինչ-որ պայմանավորվածություններ։ Խաղաղության պայմանագրի 5 կետանոց առաջարկ Ադրբեջանը հայտարարում է, թե Հայաստանը այն անարձագանք է թողնում։ Փաշինյանը բացահայտում է մանրամասներ։ 5 կետը Հայաստանին փոխանցել է Մինսկի խմբում համանախագահող երկիր, չնշելով երեքից որը։ Հայաստանը պատասխանել է համանախագահ երեք երկրների միջոցով։ Նիկոլ Փաշինյանի համար այդ 5 կետում անընդունելի ոչինչ չկա։ Ավելացրել է միայն Արցախահայության իրավունքների հարցը։ Ադրբեջանը մերժում է Արցախի թեման հայտարարելով փակված։ Հասկանալով, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը առկա է և ավելի է արտահայտվելու միջազգային օրակարգում, Ադրբեջանը փորձում է ոչ թե լուծել այդ հարցը, այլ փակել այն, և այս գործողությունն է մեկնարկել Ասկերանի շրջանի փարուխ գյուղից, որը շարունակվելու ակնհայտ միտում ունի։ Ադրբեջանը ըստ էության փորձում է բոլոր հայերին տեղահանել Լեռնային Ղարաբաղից, այդպիսով հարցը փակված համարելու համար։ Պաշտպանության բանակը Արցախից դուրս բերել է թշնամու գլխավոր պահանջ։ Փաշինյանը ասում է, դրա նպատակը Լեռնային Ղարաբաղն է առանց հայերի, բայց նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ նման կետ չկա։ Հայաստանը նման պարտավորություն չունի։ Պետք է արձանագրենք, որ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի դուրս բերումը նշանակում է Լեռնային Ղարաբաղից հայերի դուրս բերում, և ըստ էության այս պահանջն է, որ Ադրբեջանը ձևակերպում է։ Սրանով է նաև հիմնավորվում Լեռնային Ղարաբաղը հայկական ամեն ինչից, այդ թվում հազարամյա եկեղեցիներից, խաչքարներից, գրառումներից ազատելու Ադրբեջանի քաղաքականությունը։ Եվ փարուխի իրադարձություններն են հիմնավորում, որ Լեռնային Ղարաբաղի հայությունը պաշտպանվելու կարիք ունի, այլապես կդառնա ցեղասպանության զոհ։ Ադրբեջանը ագրեսիվ է արձագանքում նույնիսկ բոլոր այն դեպքերին, երբ այլ երկրներ պաշտոնական հայտարարություններում օգտագործում են Լեռնային Ղարաբաղ անվանումը։ Այս անվանման օգտագործումը, սակայն, միանշանակ և աներկբա լեգիտիմ է, տրամաբանական, այլոց թվում նաև այն պատճառով, որ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ հստակ արձանագրված է Լեռնային Ղարաբաղի հակամարտության եզրույթները։ Այդ հայտարարության տակ դրված է նաև Ադրբեջանի նախագահի ստորագրությունը։ Ադրբեջանը պահանջում է, որ Հայաստանի տարածքով բացվելիք ճանապարհն ունենա նույն կարգավիճակը, ինչ Լաչինի միջանցքը։ Փաշինյանը փոխարենն առաջարկում է Երասխ, Ջուլֆա, Օրդուբադ, Մեղրի, Հորադիս երկաթուղին ու ճանապարհը սահմանային մաքսային հսկողությամբ։ Ադրբեջանը պնդում է նույնը Լաչինի միջանցքի համար։ Լաչինի միջանցքը Ադրբեջանի կողմից որևէ կեր վերահսկվող տարածք դարձնելը նշանակում է մեկ բան՝ Լեռնային Ղարաբաղի հայաթափում, սահմանագծում և սահմանազատում։ Փաշինյանը արձանագրում է, որ Ադրբեջանը մերժում է այս պայմանավորվածությունը կատարելու Հայաստանի առաջարկը, և բացատրում է, թե ինչ է դա նշանակում։ Փաստացի նշանակում է, որ փորձում է սահմանին լարվածությունը և ռազմական գործողությունների վերսկսման հնարավորությունը պահել նաև սահմանագծման գործընթացի ժամանակ, Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ ձևակերպելու և այդ պահանջները չբավարարելու պարագայում ռազմական սադրանքների դիմելու համար։
Վերջում Փաշինյանը հայտարարում է, որ պատրաստ է Հայաստանի տարածքով բացել ճանապար, բացել երկաթուղի, բայց միայն այդ պայմանավորվածությունը դե յուրե ամրագրելով, որ Հայաստանը 100 միլիոն դրամի ներդրում չանի, հետո պարզվի, չի կարող օգտվել կառուցած ճանապարից։ Եվ Փաշինյանը պատրաստ է Ադրբեջանի հետ ստորագրել խաղաղության պայմանագիր, բանակցություններն առաջարկում է սկսել անհապաղ, դա քննարկելու է 6 օրից Իլհամ Ալիևի հետ։ Անի Ավետյան, ժամը լրատվական։